Մայր Հայաստան հուշահամալիրը բացվել է 1950 թվականի նոյեմբերի 29-ին Հաղթանակ զբոսայգում։ Հեղինակը ԽՍՀՄ ժողովրդական ճարտարապետ Ռաֆայել Իսրայելյանն է։ Պատվանդանի վրա տեղադրվել էր ԽՍՀՄ ժողովրդական նկարիչ Սերգեյ Մերկուրովի հեղինակած Ստալինի 17 մետր բարձրությամբ պղնձե կոփածո արձանը։ 1967 թվականին տեղադրվել է Հայաստանի ժողովրդական նկարիչ Արա Հարությունյանի հեղինակած 22 մետր բարձրությամբ պղնձե կոփածո Մայր Հայաստան արձանը։ Հուշահամալիրը նախագծվել է հայկական եկեղեցու կառուցվածքով, ընդհանուր բարձրությունը 52 մետր է։ 1970 թվականին բացվել է Հայաստանը Հայրենական Մեծ Պատերազմում 1941-45 թվականների թանգարանը։ 1995 թվականին այն վերանվանվել է Մայր Հայաստան ռազմական թանգարանի և անցել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պաշտպանության ենթակայության ներքո։ 1970 թվականին առաջին անգամ հուշահամալիրի տարածքում բացվեց թանգարանը, որի հիմնական ցուցադրությունը նվիրված էր Մեծ Հայրենական Պատերազմում հայ ժողովրդի մասնակցությանը։ Իսկ արդեն 95 թվականից հետո, երբ թանգարանը անցավ պաշտպանության նախարարության ենթակայության տակ, հավաքագրվեց մեծ քանակությամբ նյութեր Արցախյան գոյամարտին նվիրված, և այս հարկում ցուցադրությունը ամբողջությամբ նվիրված է Արցախին, Արցախյան գոյամարտին։ 1920 թվականից հետո Արցախը Նախիջևանի հետ միասին բռնակցվում է խորհրդային Ադրբեջանին, և խորհրդային միության գոյության 70 տարիների ընթացքում այստեղ վարվել է հայաթափման, հայկական մշակութային ժառանգությունը ոչնչացնելու քաղաքականություն։ Միայն 1980-ական թվականների կեսերից, երբ մեկնարկեց Միխայել Գորբաչովի վերակառուցման կամ այսպես կոչված պերեստրոյկայի ծրագիրը, հույս առաջացավ ազգամիջյան խնդիրները լուծելու համար։ 1988 թվականից Երևանում, Ստեփանակերտում տեղի են ունենում բազմահազարանոց ցույցեր, ցույցի մասնակիցները պահանջում էին հարգել Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, այստեղ ներկայացված են կադրեր ցույցերից։ Երևանում, Ստեփանակերտում տեղի ունեցած ցույցերին ի պատասխան Ադրբեջանը կազմակերպեց ջարդեր Բաքվում, Սումգայիթում, Կիրովաբադում, և պարզ դարձավ, որ արդեն խաղաղ ճանապարհով այս հարցը հնարավոր չէ լուծել, և պետք է պատրաստվել պատերազմի։ Սկսեցին կազմավորվել կամավորական ջոկատներ, 80-ից ավել կամավորական ջոկատներ են կազմավորվել, որոնցից այստեղ ներկայացված է 30-ը։ Կամավորական ջոկատները ստեղծվում էին կուսակցական, տարածքային և համահայկական սկզբունքներով։ Առաջին բախումները տեղի ունեցան 1989 թվականին Կորնիծորում և 1990 թվականին Երասխավանում, երկու դեպքում էլ նախարձակ կողմը Ադրբեջանն էր։ Իսկ արդեն 1991 թվականի ապրիլի 30-ին խորհրդային 4-րդ բանակի 23-րդ դիվիզիան, համագործակցելով Ադրբեջանի հատուկ ջոկատայինների հետ միասին, կազմակերպում է օղակ գործողությունը, որի արդյունքում Գետաշենի 3500 բնակիչները բռնի կերպով տեղահանվում են, հարյուրավորները սպանվում, խոշտանգվում կամ գերեվարվում են։ Օղակագործողության արդյունքում զոհվում է նաև Հայաստանի Հանրապետության ազգային հերոս Թաթուլ Կրպեյանը, նա սովորում էր Երևանի Պետական Համասարանի Պատմության ֆակուլտետում, կիսաթողնելով ուսումը մեկնել էր Մարտի դաշտ։ Նա զուգահեռ նաև երգում էր Մարաթուկ երգի բարի համույթում, և մեր ամենասկզբունքային մարտիկներից էր Թաթուլ Կրպեյանը, բազմիցս նշել է, որ միայն իր դիակի վրայով կհանձնի Գետաշենը, և երբ վերջին անգամ եկել էր Երևան, կարծես կանխագուշակելով դեպքերի ընթացքը, նշում է, որ վերջին անգամ է Երևանում, այսուհետ նրան կբերեն։ Թաթուլ Կրպեյանի հետ միասին զոհվել է նաև Սիմոն Աչիկյոզյանը։ Սիմոն Աչիկյոզյանը երկրաբան էր, 70 գիտական աշխատությունների հեղինակ։ Սիմոն Աչիկյոզյանը Ռումինիայից ներգաղթյալների ընտանիքից էր, Հայաստանին վերադարձել 1946 թվականին։ Այսինքն Արցախյան պատերազմին մասնակցել են պատմաբաններ, գիտնականներ, արվեստագետների նվիրված առանձին ցուցաբանակ ունենք այստեղ ներկայացված, որտեղ ներկայացված է Արթուր Ղարիբյանը, նա սովորել է Գեղարվեստաթատերական ինստիտուտի քանդակագործության բաժնում, և ներկայացված են նրա աշխատանքների լուսանկարները։ 1992 թվականի օգոստոսին ծանր իրավիճակ էր ստեղծվել Արծվաշենում։ Ադրբեջանցները շրջափակել են Արծվաշենը, և գյուղը Հայաստանին կապող միակ ավտոճանապարհը, և հայկական կողմի բոլոր առաջարկները գյուղը ապա շրջափակելու ադրբեջանցների կողմից չէր ընդունվում։ Մնում էր միայն մեկ տարբերակ՝ գրով հետ շպրտել հակառակորդին, կազմակերպել 4500 արծվաշենցների դուրսբերումը գյուղից։ Այդպես էլ արվում է, սակայն 92 թվականի օգոստոսի 8-ին ծանր իրավիճակ է կրկին ստեղծում Արծվաշենի շուրջ, և Արծվաշենի 12 քաջերը անհավասար մարտում զոհվում են, նրանց նվիրված հուշակոթող կա Եռաբլուրում, սխրանք է կոչվում հուշակոթողը, այստեղ ներկայացված է Էդուարդ Ավետիսյանը։
Այս ցուցահանակում ներկայացված է Արցախյան ազատամարտին մասնակցած մեր սփյուռքահայերը։ Վիգեն Զաքարյանն է ներկայացված, ծնվել է 1969 թվականին Լիբանանի մայրաքաղաք Բեյրութում, եղել է հայ հեղափոխական դաշնակցության անդամ, 1992 թվականի ապրիլին կամավոր մեկնել է Արցախ, մասնակցել է Շուշի ազատագրմանը, որի ժամանակ էլ 92 թվականի մայիսի 8-ին Շուշիի շրջանի Զարուսլու գյուղում զոհվել է։ Հարմիկ Հովսեփյանն է ներկայացված Իրանից, Կարո Քերքեջյանը Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Թանգարանի այս հատվածում ներկայացված է Վազգեն Սարգսյանը։ Վազգեն Սարգսյանը ծնվել է Արարատի մարզի Արարատ գյուղում, նա զբաղվել է գրական գործունեությամբ, միայն 1988 թվականից ակտիվ կերպով մասնակցել է Արցախյան ազատագրական շարժմանը։ Վազգեն Սարգսյանը մեծ դեր ունեցել մեր պետականաշինության գործում, բանակաշինության գործում և իր ունեցած ներդրման համար ժողովրդի մեծամասնության կողմից ստացել է սպարապետ պատվանունը։ Վազգեն Սարգսյանի ջանքերով է, որ ստեղծվեց երկրաբահ կամավորական ջոկատները, որոնք հետագայում դարձան ազգային բանակի հիմք։ Հենց նրա ջանքերով է նաև, որ 1992 թվականի օգոստոսի 15-ին, այսինքն Արծվաշենի դեպքերից անմիջապես հետո, Վազգեն Սարգսյանը կոչ արեց Հայաստանի յուրաքանչյուր մարզից, յուրաքանչյուր շրջանից 10-15 հոգի միանան, ստեղծեն մահապարտների գումար տակ, որը պետք է կրվեր ամենավտանգավոր վայրերում։ Նրա կոչի հաջորդ օրն իսկ հավաքագրվեց 1500 կամավորներ, որոնք մարտական պատրաստակամություն անցնելուց հետո նրանցից շուրջ 300-ը ընտրվեց արձիվ 1 մահապարտների գումար տակի համար, հետագայում արձիվ 1-ին փոխարինեցին այլ մահապարտների գումար տակներ։ Արցախյան առաջին պատերազմում մասնակցել են 300-ից ավել կանայք։ Իհարկե մեծ մասը մարտի դաշտ մեկնել են որպես բուժքույր, սակայն եղել են նաև հետախուզներ նրանց շարքում։ Նունե Աբրահամյանն է ներկայացված, ով զոհվել է 94 թվականին Քարվաճառում, երբ փորձում էր փրկել վիրավոր զինվորի։ Նունե Աբրահամյանը հայտնի նետաձիգ է եղել, այստեղ թանգարանում ներկայացված են նրա անձնական իրերը, ցուցանմուշներ, մրցանակներ, որոնք նա շահել է տարբեր երկրներում։ Նունե Աբրահամյանի անունով է կոչվում Հայաստանում նետաձիգների ֆեդերացիան։ Ցուցահանակում ներկայացված է նաև Նաիրա Սահակյանը, ով հայտնի հետախույզ է եղել և իր ճարպկության համար կոմանդոսի Արկադի Դրթադևոսյանի կողմից ստացել է Սպիտակ աղվես մականունը, զոհվել է 93 թվականի մարտի 9-ին, իր ծննդյան օրը։ Ռազմական ավիացիոն ծառայության նվիրված ցուցահանակն է։ Ռազմական ավիացիոն ծառայությունը սկսել է գործել 92 թվականի հուլիսից, սկզբում 2-3 օդաչուներ ունեինք, սակայն հետագայում ռազմական ավիացիոն ծառայությունը համալրվել է պրոֆեսիոնալ կադրերով։ Մարտադաշտ ցուցահանակում ներկայացված են հիմնականում ռուսական արտադրության զենքեր, որոնք կիրառվում են մեր զինված ուժերում։ Ներկայացված են տանկեր, հակաօդային պաշտպանության համակարգեր, նռնակներ, մուխատեսակի հակատանկային նռնականետ է ներկայացված մեկ անգամյա օգտագործման։ Ցուցահանակը նվիրված է Լեոնիդ Ազգալդյանին։ Լեոնիդ Ազգալդյանը ծնվել է 1942 թվականի Թբիլիսիում, սովորել է Մոսկվայի Լոմոնոսովի անվան համալսարանի ֆիզիկայի ֆակուլտետում և 1990 թվականի փետրվարից եղել է Անկախության բանակի հիմնադիր հրամանատարը։ Նա կազմակերպել է Մեղրի շրջանի Նյուվադի գյուղի ազատագրման առաջին գրոհը։ 90 թվականի մայիսի 27-ին Երևանի կայարանամերձ հատվածում և Սովետաշենի Արյունալի սադրանքից հետո ծրագրել և իրականացրել է խորհրդային զորքերի Երևան ներթափանցման խոչընդոտումը։ 1990 թվականի վերջից մասնակցել է Գետաշենի ենթաշրջանի, Շահումյանի և Մարտակերտի շրջանների ինքնապաշտպանական և ազատագրական մարտերին։ 1991 թվականի հունիսին ստեղծել է ազատագրական բանակ ռազմական կազմակերպությունը, քանի որ ինքը երթվել անկուսակցական էր, և երբ Անկախության բանակի հիմնադիրներից Աշոտ Նավասարդյանը որոշեց կուսակցություն հիմնել, ինքը լինելով երթվել անկուսակցական, առանձնացավ և ստեղծեց ազատագրության բանակը։ Ազատագրության բանակին անդամագրվելու համար բավականին խիստ չափորոշիչներ կային, պետք էր չխմել, չծխել, զբաղվել ֆիզիկական ակտիվությամբ, և հենց դա էր պատճառը, որ 2 տարվա ռազմական գործողությունների ժամանակ ազատագրության բանակ ունեցավ 4-5 զոհ։ Վերջին զոհերը Լեոնիդ Ազգալդյանը և Վլադիմիր Բալայանն էին։ Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության ազգային հերոսներին նվիրված սրահն է։ Արդեն թվով 27 ազգային հերոս ունի Հայաստանի Հանրապետությունը, գիտենք մայիսի 9-ին Արկադի Դրթադևոսյանը կոմանդոսը ստացավ ազգային հերոսի կոչում, և 44 ազգային հերոս էլ ունի Արցախի Հանրապետությունը։ Վազգեն Սարգսյանը, Մոնթե Մելքոնյանը և Յուրա Պողոսյանը և Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության ազգային հերոսներ են։
Այստեղ ներկայացված է 1994 թվականի դրությամբ քարտեզի մանրակերտը, կապույտ գույնով նշված են այն տարածքները, որոնք մենք կորցրել ենք Արցախյան առաջին պատերազմի ընթացքում։ Այստեղ նշված են այն տարածքները, որտեղ տեղի են ունեցել ազատագրական բնույթի մարտեր, այստեղ նշված են այն տարածքները, որտեղ տեղի են ունեցել մարտեր անվտանգության գոտու ստեղծման համար։ Եվ նշված են տարածքները, որտեղ տեղի են ունեցել ինքնապաշտպանական բնույթի մարտեր։ Ցուցաբանակում ներկայացված է Մոնթե Մելքոնյանի Զրահաբաճկոնը, Թաթուլ Կրպեյանի Վերնաշապիկը, Եղազնիկ Միքայելյանի Ինքնաձիգի փամշտակալը, նաև Ջիվան Աբրահամյանի Ինքնաձիգի փամշտակալն է ներկայացված։ Զրահաբաճկոնը Մոնթե Մելքոնյանը գրել է իր մահվան օրը։ Շուշի ազատագրության դիորաման է այստեղ ներկայացված, հեղինակը Կարլեն Շահինյանն է։ Հայկական ինքնապաշտպանական ուժերի հրամանատարությունը Շուշիի ազատագրության ռազմական գործողությանը պատրաստվել է դեռևս 92 թվականի մարտ-ապրիլ ամիսներին։ Իհարկե այդ ամենը միայն հետախուզության տվյալները ամբողջացնելուց հետո, որի համաձայն միայն Շուշիում եւ Շուշիի պաշտպանական թևերում կար հակառակորդի 2500-ից ավել կենդանի ուժ, իսկ հայկական 40 կիլոմետր երկարությամբ ճակատում կար ընդամենը 3800 զինվոր։ Ինքնապաշտպանական ուժերի հրամանատար Արգատիտար Թադևոսյանն էր։ Ապրիլի 28-ին որոշվեց ուղությունները, երկու անգամ հետաձգվեց ռազմական գործողությունը, զենքի անբավարար լինելու պատճառով, եղանակային վատ պայմանների պատճառով ի վերջո որոշվեց Շուշի ազատագրության ռազմական գործողությունը սկսել 92 թվականի մայիսի 7-ի լույս 8-ի գիշերը։ Ընդամենը 26.5 ժամ տևեց ռազմական գործողությունը։ Մայիսի 9-ին Շուշին արդեն ազատագրված էր։ Արցախյան առաջին պատերազմի ընթացքում Շուշիի հաղթանակը բեկում մցրեց ռազմական գործողությունների մեջ։ Թանգարանում ներկայացված է քարտեզի բնօրինակը, որի վրա ինքնապաշտպանական ուժերի հրամանատարությունը մշակել է ռազմական գործողության պլանը։ Թանգարանին քարտեզը նվիրել է Արգատիտեր Թադևոսյանը։ Շուշի ազատագրության 4 ուղությունների ղեկավարներն են այստեղ ներկայացված՝ Սերյան Օհանյան, Արկադի Կարապետյան, Վալերի Չիչյան եւ Սամվել Բաբայան։ Շուշի ազատագրության ռազմական գործողությունը ղեկավարում էին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ինքնապաշտպանական ուժերի հրամանատար Արկադի Թադևոսյանը եւ շտաբի պետ Ֆելիքս Գզողլյանը։ 4 ուղությունների հրամանատարներն են այստեղ ներկայացված՝ Սերյան Օհանյանը, որը Քյոսալարի ուղության ղեկավարն էր, Վալերի Չիչյան, Ստեփանակերտի ուղություն, Արկադի Կարապետյան, Շուշի ուղություն եւ Սամվել Բաբայան, Լաչինի ուղություն։ Ներկայացված է նաեւ Արթուր Փափազյանի համազգեստը, առաջին զոհերից Երվանդ Կարապետյանի անձնական իրերն են ներկայացված եւ թուրքական դրոշ, որը որպես ռազմավար վերցրել են Շուշիից։ Շուշի ազատագրությունից հետո ինքնապաշտպանական ուժերի առջև խնդիր էր դրված ազատագրել Լաչինը։ Չնայած որ Շուշի ազատագրությունից հետո հակառակորդի մոտ խուճապ էր, այնուամենայնիվ բավականին մեծ ուժեր կար կենտրոնացված Լաչինում եւ ինքնապաշտպանական ուժերի հրամանատարությամբ մայիսի 17-18-ին, այսինքն Շուշի ազատագրությունից ընդամենը 10 օր անց, ազատագրվեց Լաչինը։ Լաչինի ազատագրությունը կարևոր էր նրանով, որ եթե մինչ այդ Հայաստանը Արցախին օգնություն էր հասցնում միայն օթային ճանապարհով, ապա Լաչինի ազատագրությունից հետո հնարավոր էր ռազմական եւ հումանիտար օգնություն հասցնել արդեն ցամաքային ճանապարհով։ 1993 թվականից սկսած հայկական ինքնապաշտպանական ուժերի առջև խնդիր էր դրված ազատագրել Քարվաճառը։ Քարվաճառը, ինչպես եւ Շուշին, գտնվում էր բարձր դիրքում եւ կարեւոր ստրատեգիական նշանակություն ունեցող դիրք ուներ, եւ այստեղ տեղակայված ադրբեջանական զորամիավորումները մշտապես հարակից շրջանների խաղաղ բնակության հրետակոծում էին։ 93 թվականի գարնանը, մարտի 27-ից մինչեւ ապրիլի 5-ը ընկած ժամանակահատվածում հայկական ինքնապաշտպանական ուժերը միաժամանակ 3 ուղություններով սկսելով գրոհը, ապրիլի 5-ին արդեն կարողանում են ազատագրել Քարվաճառը։ Ուղություններից մեկն էլ ղեկավարում էր Մոնթե Մելքոնյանը։ Իհարկե մինչև տարեվերջ ադրբեջանցիները մի քանի անգամ գրոհներ ձեռնարկեցին Քարվաճառի ուղությամբ, սակայն անարդյունք։ Արդեն 94 թվականին Ադրբեջանը պարբերաբար պարտություններ կրելուց հետո ստիպված է լինում համաձայնվել Ռուսաստանի միջնորդությանը զինադադարի համաձայնագիր կնքելու համար։ Մայիսի 5-ին Բիշկեքում կնքվում են արձանագրություններ, մայիսի 12-ին կնքվում է զինադադարի համաձայնագիր։ Եվս մեկ փաստաթուղթ պետք է ստորագրվեր
այդ ժամանակահատվածում, որի համաձայն պետք է բուֆերային գոտիներ ստեղծվեին, պետք է տեղակայվեին խաղաղապահ ուժեր, վերջին պահին, երբ արդեն Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարները, համապատասխանաբար Սերժ Սարգսյանը, Սամվել Բաբայանը և Գրաչովը, ստորագրում են այդ փաստաթղթի տակ վերջին պահին Ադրբեջանի պաշտպանության նախարարին հետ են կանչում և այդ փաստաթուղթը ուժի մեջ չի մտնում։ Այնուամենայնիվ տևական ժամանակահատված խաղաղություն է տիրում սահմանին մինչև 2016 թվականին, երբ Ադրբեջանը լայնամասշտաբ ռազմական գործողություն է սկսում Արցախա-ադրբեջանական սահմանի ողջ երկայնքով, հյուսիսից, հարավից, հետագայում նպատակ ունենալով նաև Ստեփանակերտի ուղղությամբ գործողություն շարունակել և բլիցկրիգի միջոցով հասնել հաջողության, սակայն նրանց պլանները ծախողվում են։ Ցավոք, այս ռազմական գործողության արդյունքում մենք ունենում ենք շուրջ 100 զոհ, այստեղ ցուցադրություն կա նվիրված ապրիլյան քառոյա մարտի հերոսներին։ Thank you.